Եթե հիմա ինչ-որ բան բասանք մեկնաբանելու, որ կարծում եմ իմաստ չունի, որովհետև բնականաբար բան բասանք է, ես անգամ չեմ էլ տեսել ձեռնամարտի մասին որևէ նյութ, տեսել եմ հրապարակ օրաթերթի նյութը միայն, այո, Երկդաշենքում միշտ էլ թեժ բանավեճեր են, միշտ տարբեր հարցերով թեժ բանավեճեր են, եւ վերջում մենք գիտեք որոշումները կայացնում ենք կոնսենսուսով, այսինքն բանավեճեր լինում, վերջում ենք հասնում ենք կոնսենսուսի։ Հիմա օրակարգային հարցեր կան, այդ օրակարգային հարցերի վերաբերյալ ունենք քննարկումներ։ Որոշման, երբ որ կունենանք որոշում, կհայտարարենք։ Կոնսենսուս կա այն մասին, որ մեր համագումարի ժամանակ էլ ես ասացի, որ այո, Երկդաշինքի համար Սերժ Սարգսյանի 3-րդ ժամկետը անընդունելի է։ Սա մասին շատ ենք խոսել, այսինքն այստեղ որևէ տարաձայնություն, տարբերություններ կարծիքների չկա։ Այդ դրադեմ պայքարի մեթոդների վերաբերյալ հիմա քննարկումների մեջ ենք, երբ որ կլինի որոշում, մամուլին կտեղեկացնեմ։ Պարոն Մարոյան, ասում են դուք տեղյակ չեք, որ ընտրություն եղել է եւ հանրապետականն է որոշում իրենց ով կլինի իրենց։ Ով է ասում, կներեք։ Իշխանության եք։ Եկեք հիմա ես դետալավորված քննարկման առարկա չդարձնեմ, քանի որ մամուլում նյութեր կան, ես մեկնաբանում եմ, որ մենք ունենք քննարկումներ, եւ Երկդաշինքը վերջին հաշվով միշտ էլ ունեցել է տարբեր քննարկումներ, դա եղել է ԵԱՏՄ-ի ժամանակ, նախաձեռնության ցանկացած հարցի վերաբերյալ, որ վերջում հանգում ենք ինչ որ եզրահանգման, ինչ որ լուսման։ Եթե կա քննարկում բանավեճ, ուրեմն կա բանավեճ, կա քննարկում, այսինքն վերջում պետք է գանք ինչ որ եզրահանգման։ Մեթոդի Սերժ Սարգսյան դեմ պայքարի մեթոդի հարցում կան տարակարծիքներ։ Օրինակ դուք համարում եք, որ քիչ դուրս գա փողոց եւ պայքարել, ասել Սերժ Սարգսյան իհարկե նստի վարչապետ Նիկոլ Փաշինյանը համարում է, որ պետք է փողոցային պայքարով դեմ նա։ Ուրեմն ես չեմ կարող քննարկման թեմաները, քննարկման մանրամասները դուրս հանել առանց իմ գործընկերների հետ քննարկելու, առանց նման որոշում ունենալու։ Բնականաբար տարբեր կարծիքներ կան նշված հարցի շուրջ, եւ հիմնական մտահոգությունը, հիմնական քննարկումը այն մասին է, թե ինչ անել, որ Դաշինքը ունենա արդյունավետ պայքարի միջոց, հա, եւ այսինքն ինչ անել, որ մենք հստակ այնպիսի որոշում կայացնենք, որի արդյունքում Դաշինքը ճիշտ որոշում կայացած կլինի, եւ որի արդյունքում Դաշինքը ավելի կհզորանա եւ իր առջև դրած խնդիրը կլուծի։ Եթե ավար քննարկումները կավարտվեն, կպատասխանենք։ Ինչ վերաբերում է մամուլի նյութերին, բան Էդմոն Մարուկյանը իր թիմը ուզմա ելքը լքի եւ այլն եւ այլն, ես ձեզ խնդրում եմ նման բամբասանքներին ընդհանրապես պետք չէ տրվել։ Ելքը ես ընդհանրապես չեմ պատկերացնում առանց մեզ, եւ չի էլ կարող լինել առանց մեզ ելքը, որովհետեւ նախ Էդմոն Մարուկյանը Երկդաշինքի առաջին համարն է եղել, եւ Երկդաշինքի 3 վարչությունների կողմից ընտրված առաջին համարն է եղել։ Ես եմ գլխավորել Դաշինքի ցուցակը, Լուսավոր Հայաստան կուսակցության թիմը, եւ Լուսավոր Հայաստան կուսակցությունը Դաշինքի 3 ուժերից մեկն է, եւ առանց մեզ չկա Երկդաշինք, եւ չի կարելի նման նյութերի տրվել, թե բանը Լուսավոր Հայաստանը ուզում է Երկդաշինքից դուրս գա, բան դա հեքիաթ չի կարծում, այդ ձեր քննարկումն է։ Դե ասացի, այսինքն նայեք, դուք ուզում եք դեռ քանի դեռ մենք չունենք որոշում, եթե չունեք, դուք ինձ հարցնում եք որոշման քննարկման դետալների մասին։ Նիկոլ Փաշինյանը ինչի՞ է գործողվել ազատության հրապարակ։ Իսկ ով է ասում, որ գործողվել։ Նա 3 ազատություն ռադիոկայանում մեկնաբանել է, ես խնդրում եմ այդ մեկնաբանությունը հաշվի առնել։ Ո՞նց եք նայում, երկու մարդասար ո՞նց եք նայում։ Ինչին։ Նիկոլ Փաշինյանի ընտանիքի ո՞նց։ Մենք դա չենք քննարկել, էլի ջան, այսինքն ինչ մենք պետք է քննարկենք ընտանիքում քննարկված հարց։ Բայց տրամադրությունը դուք ո՞նց եք կարծում։ Մենք քննարկում ենք ծրագիր, ճանապարհային քարտեզ, գործողություններ, այսինքն համաշխական հայտարարություն արել իր ընտանիքում։ Արել է եւ նաեւ դրանից հետո մեկնաբանել է։ Կարծում եմ իմ գործընկերոջ մեկնաբանությունը բավարար է, որ ես այդ դաշ չմտնեմ։ Պարոն Մարուկյան, շնորհակալություն։ Բոլորը հավասար չափով եք ընդդիմադիր, թե բոլորը ընդդիմադիր են, որոշները ավելի ընդդիմադիր են, քան մյուսները։ Բոլորս հավասար չափով ընդդիմադիր ենք։ Բայց այդ տեսակ չի զգացում, երկում օրինակ տարբեր քաղաքական ուժեր, ընտանիքներ կան տարբեր անդամներ, մեկ ավելի ուժգին է թափա։ Այդ դուք նշեցիք տարբեր, այսինքն մենք նույնը չենք, մենք տարբեր ենք, բայց հավասար եւ չէ, գաղափարական առումով մենք ունենք մեր գաղափարները, որի շուրջ Դաշինք ենք ստեղծել։ Խոսում է Սերժ Սարգսյանի դեմ եւ ասում նա պետք է չլինի, մյուս ավելի բոլորն էլ համարցակ խոսում են, խնդիրը հետեւյալում է, այդ խոսակցությունը մեզ ինչ արդյունքներ կտա, մեզ ուր կտանի, եւ երբ որ մենք կորոշենք, թե ինչ
ծրագրով ենք հանդես գալիս, դա կհրապարակենք բոլորը իմանան։